սելելուց ավելի հետաքրքիր ու հաճելի բան կա։ Ինձ համար հաստատ չկա։ Համոզված եմ համամիտեք ինձ հետ։ Այնպես որ մի փոքր էլ համբերեք, շուտով կբացվեն բոլոր թատրոնների դռներն ու կրկին կկարողանաք վայելել ձեր սիրելի ներկայացումները։ Իսկ մինչ այդ առաջարկում եմ հետևեք ինձ, քանի որ այսօր նոր անակնկալ եմ պատրաստել ձեզ համար։ Հիշում եք, չէ՞, ես Ռոզին եմ։ Երևանի սրտում Սայատնովա փողոցում է գտնվում քաղաքի ամենամանկական անկյուններից մեկը։ Թատրոն, որի կողքով անցնելիս անգամ գեղագիտական հաճույք է ստանում։ Իսկ այս գահը պարզապես լեգենդար է։ Բոլորն այստեղ նկար ունեն, արդեն ես էլ։ Այո, գուշակեցիք, մենք տիկնիկային թատրոնում ենք։ Իդեպ ավանդույթ կա, տիկնիկային թատրոն մտնելուց առաջ պետք է գործի դնել ահա այս զանգը, որպեսզի տանտերերն իմանան, հյուրերը գալիս են։ Այսօր բեմ և դահլիճ չեն գնալու, քանի որ այստեղ ուրիշ հետաքրքիր վայրեր էլ կան։ Իսկ դուք գիտեք, որ տիկնիկային թատրոնի ներկայացումների բոլոր տիկնիկները պատրաստվում են հենց այս շենքում։ Ինձ շատ հետաքրքիր է այդ գործընթացը։ Եկեք գնանք և տեսնենք, թե ինչպես են ծնվում տիկնիկները։ Մեծ թիմի ջանքերով ստեղծվում են ամենահետաքրքիր, ամենագունեղ ու ամենահայկական տիկնիկները։ Բարև ձեզ, Կարինե։ Ինչ աշխատանք եք անում։ Մենք պատրաստում ենք նոր ներկայացման ու այդ ներկայացման քանդակն եմ անում Կարմիր գլխարկի տատիկի կերպարն։ Ինչպես եք ստացել տատիկի այս կերպարը։ Կերպարը ես չեմ ստանում, կերպարը ստանում է նկարիչը, ռեժիսորի հետ որոշում են, էսքիզը են անում նախորոք։ Հետո այդ էսքիզը արդեն ինձ մոտ է գալիս, առաջի աշխատանքները ես եմ կատարում, քանդակներն եմ անում, այս էսքիզի մեջ ինքը նկարիչը, որ ոնց պատկերացնում է, նկարում է, ըստ դրա մենք պետք է էսքիզ կարդալ իմանաս, որպեսզի ճիշտ քանդակես, ճիշտ հագցնես, ամեն ինչ էսքիզով ենք առաջնորդվում, էսքիզը հիմքն է տիկնիկի։ Իսկ հետո ինչ գործընթաց է կատարվում։ Հետո ես վերջացնելուց հետո, երբ որ հավանում են նկարիչը, ռեժիսորը, արդեն կաղապար եմ հանում, կաղապարները սրանք են, գիպսից, որի մեջ արդեն ըստ կաղապարի կատարվում է տիկնիկագործները պապիե-մաշեն անում, պապիե-մաշեն դա 7 շերտ թղթով մեջտեղը կտոր է լինում ու ինքը դառնում է այսպիսի թեթև թղթից ու շատ պինդ գլուխ, որ դերասանի համար թեթև է լինում ու համել ինքը ամուր է, շատ ուշ կարա փչանա, եթե առնվազն չտանջ արդեն։ Դրանից հետո իջացնում ենք, եթե ինչ-որ բանա պետք շարժվի, բերան կամ վիզը, իջնում է մեխանիզատրի մոտ, որը իր արդեն ըստ տիկնիկի տեսակի, տիկնիկը մի քանի տեսակ է լինում, ասենք սա սեղանային տիկնիկ պետք է լինի, այսինքն սեղանայինը հետևից ձող է լինում և սեղանի վրա են խաղացնում, ըստ տիկնիկի տեսակի պատրաստվում է իր մեխանիզմը, պատրաստելուց հետո վարձրանում է տիկնիկագործների մոտ, որ արդեն գլուխն է մշակվում, շուշաթղթվում է, ներկվում է, մազերը կպնում վրան, ձեռքեր, ոտքեր ու դրանից հետո արդեն մեր դերձակը էլի մեզ մոտ հագուստն է կարում։ Այս սեղանների մոտ տիկնիկագործներն են նստում, որ վերջնական բնավորությունը տիկնիկի արդեն ավարտվում է այստեղ, սա թզուկի երգի թզուկն է, հիմա սրա ոնց որ լարն է պոկվել, պետք է վերանորոգենք։ Դրա միջոցով է աշխատ ձեռքերը, այս ձողերի, սա ձողի կավոր տիկնիկա, հենց տակից են բռնում, հենց այսպես աշխատացնում են։ Իսկ
տեխնիկա գործը, տեխնիկն օգտագործելու, խաղացնելու ձևը պետք է իմանա պարտադիր։ Դե ցանկալի է որ իմանա, իսկ եթե ինչ-որ խնդիրներ առաջանում, դերասանները միշտ այստեղ են, իրենց կանչում ենք, մանավանդ ով խաղալու է, իրենք պետք է ասեն հարմար է, հարմար չի, ըստ իրենց արդեն տեխնիկա ոնց որ պատրաստում ենք ըստ իրենց ցանկության, որպեսզի հարմար լինի խաղացնելուց։ Տեխնիկի ոնց որ պատրաստում ենք ըստ էսքիզի, որպեսզի ինքը իր ռուսերեն խարակտերը բառնա, հայերեն բնավորությունը, որպեսզի բնավորությունը երևա ըստ էսքիզի, ու արդեն վերջնական բնավորությունը բեմի վրա դերասանն է ցույց տալիս, որտեղ մենք ինչքան էլ պատրաստենք, բեմի վրա է կենթանանում տեխնիկը։ Բարդ տեխնիկներ կան, ամենաբարդ մարիոնետն է, մարիոնետ պատրաստելը շատ դժվար է, որտեղ ինքը թելերով է աշխատում, մենք ներքև ունենք գայլերի տեխնիկներ, գելը ներկայացումից է, ունենք ակակը, որտեղ ամբողջությամբ մարիոնետներ են, ու մարիոնետը շատ դժվար է պատրաստել, որտեղ իրանք թելերի վրա են աշխատում, ու պետք է դերասանն է շատ վարպետ լինի, որպեսզի ճիշտ խաղացնի, այսինքն ոտքերն ա, գլուխն ա, ամեն ինչ շարժվում ա, ամենաբարդը դա մարիոնետ տեխնիկն ա համարվում, ըստ դրա արդեն մնացածը բոլորն է բարդ, են ոչ մի տեխնիկ երկու օրում չի ստացվում, բոլորը ամենակիչը 10-15 օր տևում է, որտեվ կերպար ստեղծելը, ամեն ինչ ռեժիսոր, նկարիչ, մինչև այդ ամեն ինչը քննարկում են, սարքում են, կավաված ստացվի նորից անեն, այդ ամեն ինչը ահագին երկար ժամանակ է տևում։ Շատ հետաքրքիր է Կարինե, թե ինչպես են ծնվում տիկնիկները, բայց ես ուզում եմ բոլոր տիկնիկներին բնականից տեսնել, կուղեկցեք մեզ տիկնիկների պահից։ Եկեք խնդրեմ այս սենյակն ա, որտեղ տիկնիկները այսպես ասած ապրում են և գիշերում են և պահվում են այստեղ, որպես իրանց սենյակն ա սա։ Նույնիսկ ասում են, որ երբ որ մարդ չի լինում, գիշերները այս տիկնիկները կենթանանում են, սկսում են իրար հետ խոսել, պարեն։ Պատմում էիք, որ տարբեր տեսակի տիկնիկներ կան, ցույց կտաք ինձ այդ տեսակները տիկնիկները։ Իհարկե, հիմա սա, որ վերևը նշեցի, սա բան մարիոնետ տիկնիկն է, որը գայլներ կգելերը ներկայացման մեջ է, նայեք իրենք այսպես կարողանում են նստել, ուղղակի հիմա ես դերասան չեմ, շատ լավ չեմ կարա աշխատացնեմ, բայց ես եմ պատրաստել, ինձ որ ինչ-որ ձևի, նույնիսկ աչկերն ա փայլում մթության մեջ։ Սրանք հարթակային տիկնիկներ են, հուրի ներկայացումից է, սա 3 հոգի միանգամից են բռնում այս տիկնիկները, սրանք հենց սեղանային հարթակային տիկնիկներ են, որ հարթության վրա են խաղացնում, դուք է պետք է հիմա ինձ օգնեք, որտեղ ես մենակ չեմ կարող, այսպիսի տիկնիկներ են, ձեռքերը, դերասանը ձեռքերով են խաղացնում, ինքը հատուկ հարթություն ունի, որի վրա խաղացնում են, հետո այստեղ գալիս է ձողի կավոր տիկնիկները, ու միշտ տիկնիկը պետք է հանդիսատեսի կողմեջքով չպետք է լինի, որտեվ դա չի նայում, պետք է այնտեղ տեղ կա, որ պետք է ներքև պահեք, որ գլուխը չլինի։ Դերասանը միանգամից համ ձողերն է աշխատացնում, համ տիկնիկը, այսինքն միասին բռնում է, ուղղակի իրանք… Ինչ դժվոր աշխատանք է… Իրանք կարողանում են… Ես հիմա ցույց կտամ հերով դեսի տիկնիկը, որը բեմի վրա շատ արտահայտիչ ա, ու այս աչկերի փորվածքները, որ կա, լույսի տատանումներից ինքը ոնց որ նայի, ինքը ըստ վերը ընկնում, ու ասես ոնց որ հայացքը առաջանում, շատ կենթանանում ա տիկնիկը, ամբողջ տիկնիկները ասես քանդակներով են իրենք, դրանով են տարբերվում, որտեվ տեխնիկը անշարժ է գլուխը, բայց ինքը իր պիեսով ամենչով համապատասխանում է։
Շատ ուրախ եի ծանոթանալ քեզ հետ, հերովտես։ Թատրոնի ամենախորհրդավոր անկյունը տիկնիկների սենյակն է։ Հենց այնտեղ են ներկայացումներից հետո հավաքվում մեր շատ սիրելի կերպարները, հանգստանում և սպասում իրենց հաջորդ ելույթին։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր էր տիկնիկների հետ ծանոթանալ։ Հուսով եմ կրկին կհանդիպենք։ Շնորհակալություն, Կարինե։ Թատրոնի և թանգարանի մասին մեզ մանրամասն կպատմի տիկնիկային թատրոնի ղեկավար Ռուբեն Բաբայանը։ Բարև ձեզ, պարոն Բաբայան։ Բարև ձեզ։ Կպատմեք ինձ թանգարանի մասին։ Հաճույքով, առավել ևս որ այս թանգարանը, տիկնիկների, թատերական տիկնիկների թանգարանը մտնում է տասնյակի մեջ աշխարհի տիկնիկային արվեստի թանգարանների ցանկի մեջ։ Հիմնականում նման թանգարաններ ունեն երկրներ, որտեղ շատ հարուստ է տիկնիկային արվեստը, նրանք կան Իտալիայում, Ռուսաստանում, Ֆրանսիայում, Պարսկաստանում, նաև մեր մոտ Հայաստանում։ Թանգարանի հիմնադիրը թատրոնի հիմնադիրն է, Պավլոս Բորոյանը, հնչյուտ թատրոնի հիմնադիրներից մեկը, այս է իր փոքրիկ տիկնիկն է։ Եվ թանգարանը կոչվում է իր անունով, Պավլոս Բորոյանի անվան տիկնիկային թանգարան։ Ավակ սերնդի մարդիկ կհիշեն Պավլոս Բորոյանի, երևի նաև ձեր տատիկ պապիկներ, որտեղ նա, բացի նրանից, որ խաղում էր թատրոնում, նա ման էր գալիս ամբողջ Հայաստանով, իր փոքրիկ շիրմայով, իր տիկնիկներով և ամենախուլ վայրերում, ամենախուլ գյուղերում, Պիոներ ճամբարներում այն ժամանակ խաղում էր ներկայացումներ և Պավլոս Բորոյանին բոլորը ճանաչում էին։ Պավլոս Բորոյանը, երբ թատրոնը տեղափոխվեց այս շենք, գնաց մշակույթի նախարարի ընդունարան և ասաց, ձեկուցեք մշակույթի նախարարին, որ ես այստեղից դուրս չեմ գա, մինչև տիկնիկային թատրոնում չբացվի տիկնիկների թանգարան։ Երեք օր մնալուց հետո թանգարանը բացվեց։ Եվ Պավլոս Բորոյանը առաջին վարիչներ այդ թանգարանի և մենք շատ շնորհակալ ենք իրեն, որ իր շնորհիվ թանգարանը փաստորեն ստացավ պաշտոնական ստատուս։ Ուզում եմ ձեզ ներկայացնել որոշակի տիկնիկներ։ Սա չինական տիկնիկ է, սա կոչվում է ձեռնոցային տիկնիկ։ Եվ սա ձեռքի աշխատանք է։ Ընդհանրապես շատ հետաքրքիր ավանդույթներ ունի տիկնիկային թատրոնը Չինաստանում։ Չինական Չին դերասանները 5 տարի վարժեցնում են մատերը առանց տիկնիկ հասնելու։ Մի անգամ այստեղ եկել էին դերասաններ և իրենք բերեցին, նվեր տվեցին այս տիկնիկը, ես զարմացել էի իրենց ձեռքերի վրա։ Այս զողիկավոր տիկնիկը Ինդոնեզիայից է։ Ծայլ է ձերքի աշխատանք, տենք ինչ նուրպ աշխատանք է պայլուն, որտև Ինդոնեզիան էլ ունի տիկնիկային արվեստի շատ մեծ պատմություն։ Սա գուրվինիկն է, սա չեխական ավանդական տիկնիկն է, իրենց ավանդական կերպարներից շատ հումորով, հիմնականում իր հոր հետ է հանդես գալիս տարբեր ներկայացումներում։ Երևի ձեզ հայտնի է Բուրատինո հեքիաթը։ Բուրատինո իտալերեն նշանակում է տիկնիկ, այսա իտալական Բուրատինոն է, իրենց ավանդական տիկնիկը, ներքևի մասում մենք տեսնում ենք ղազախական տիկնիկներ, իսկ այս տիկնիկները, այս երկու տիկնիկները մեր տիկնիկներն են, մեր ներկայացումներից, սա Եղեգնուհի ներկայացումից տիկնիկ է, ճապոնուհի, ասնենք ես կոմ, նաև ցույց տամ ձեզ այս տիկնիկները։ Յուրաքանչյուր տիկնիկ բնորոշում է
Հնդկաստանի մի նահանգ։ Այս տեխնիկները նվեր է տվել մեր թատրոնին Հնդկաստանի վարչապետ Ինդիրա Գանդին, երբ որ եկել էր Հայաստան, դա 70-ական թվականներն են անցյալ դարի։ Այս տեխնիկը սա իրանական ազգային տեխնիկ է, Մուբարակ։ Էլի շատ հումորով տեխնիկ է, հիմնականում այս ազգային տեխնիկները, որոնք ունեն մեծ ավանդույթներ, նրանք խաղում էին ներկայացումներում, որոնք նախատեսված էին մեծահասակների համար։ Ներկայացումները շատ քաղաքականացված էին, շատ սատիրական էին և հաճախակի նույնիսկ դերասանները լավ տուժում էին այդ տեսակ ներկայացումների համար։ Լավագույն դեպքում ծեծ էին ուտում, լինում էր, որ նույնիսկ կյանքից էին զրկվում, բայց այդքան ուժեղ էր սերը դեպի այս արվեստը, որ շարունակում էին միշտ ինը։ Կարեն Բաբայան, սովորաբար ընդունված է, որ տիկնիկային թատրոնը դա փոքրերի համար է, այսինքն մեծահասակների համար եւս բեմադրվում են այստեղ ներկայացումներ։ Տիկնիկային արվեստը ընդհանրապես ունի 3000 տարվա պատմություն։ Իսկ տիկնիկային ներկայացումները երեխաների համար բեմադրվում են վերջին 120 տարվա ընթացքում։ Տիկնիկային թատրոնը հիմնականում ուղղված է եղել մեծահասակների համար։ Ես շատ ուրախ եմ, որ հիմա նաեւ երեխաներն են այցելում և հատուկ երեխաների համար կա այդ ներկայացումները, որտեվ երեխաները շատ ազատ մտածողություն ունեն, իսկ տեխնիկային արվեստը պահանջում է հանդիսատեսի կողմից ազատ մտածել, ունենալ հարուստ երևակայություն, այն բոլոր հատկությունները, որ ունեն երեխաները, իսկ հետո տարիների ընթացքում դա կորցնում են։ Մեր թատրոնի խաղացանկում կա մոտավորապես 40 ներկայացում, որից 12 ներկայացում է մեծահասակների համար։ Առաջին իսկ օրվանից, երբ ես դարձա թատրոնի ղեկավար, նույնիսկ միջ այդ էլ, երբ սկսեցի բեմադրություններ անել, մենք սկսեցինք բեմադրել ներկայացումներ մեծահասակների համար, մենք առաջինը Հայաստանում բեմադրեցինք Հիսուս Քրիստոսի ծննդյան պատմությունը, որը նայում են բարձր դասարանցիներ և ներկայացումը առ այսօր կա մեր խաղացանկում, կոչվում է Բեթլեհեմի աստղի տակ, բայց մենք ունեցել ենք մի հրաշալի ներկայացում մեծահասակների համար, որը բեմադրել էր Երվանդ Դմանարյանը, դա Սասնածռելն էր։ Եվ այսա, այսպիսի տիկնիկներ էին, տեսեք, նրանք քանդակներ էին և գործված մարմնով, սա արմաղանն է։ Իսկ ամենահին տիկնիկը ո՞րն է այստեղ թանգարանում։ Մենք այդպես Ամենահին տիկնիկը, ցավոք սրտի հիմա չկա, քանի որ առաջին ներկայացումը եղել է Տերն ու Ծառան, ուրեմն առաջին տիկնիկը այդ Տերի տիկնիկն էր, շատ հետաքրքիր տիկնիկ էր, նա ձեռնոցային տիկնիկ էր, բայց ցավոք սրտի նա հիմա չկա, չենք ուզում կեղծել և ստեղծել նորը և ասել, որ այս տեխնիկը 35 թվականից գալիս է, ավելի լավ է մենք պահպանենք այն, ինչ որ հիմա ունենք։ Այս տեխնիկը սա հայտնի կերպար է իտալական դիմակների թատրոնից, հա, Կոմեդիա դելարտեի Պուլչինելան, սա մեզ նվիրել է իտալական ֆիգուրների թատրոնը, նրանք եկել էին և մեզ մոտ ներկայացում էին խաղում և որպես շնորհակալություն նվիրեցին մեզ։ Ընդհանրապես բոլոր արտասահմանյան տեխնիկները, որ կան այստեղ, նրանք նվերներ են։ Այ երևի թե մեր ամենահին տեխնիկներից, որ այստեղ ներկայացված է, սա Անդերսենի հայտնի կերպար, որը տարբեր հեքիաթներում կա, Օլելուկո է։ Մենք ունեինք մի հրաշք նկարիչ, Արամայիս Սարգսյան, սա իր պատրաստած տիկնիկն է, իսկ բեմադրությունը արել էր Մանե Ասլանյանը, որը երկար տարիներ եղել է թատրոնի գլխավոր ռեժիսոր։ Շնորհակալություն պարոն Բաբայան հետաքրքիր էքսկուրսիայի համար։ Խնդրեմ, համեցեք։
Այսօր տեխնիկային թատրոնի ակաղաղը չի կանչելու, քանի որ ներկայացում չկա, բայց համոզված եմ, շուտով կրկին այս ձայնը լսվելու է ամբողջ Սայաթ Նովա փողոցով։ Այսօրվա մեր պատմությունն այսքանն էր, համոզված եմ ձեզ դուր եկավ։ Այսքանով ավարտվեց նաև մեր հետնաբեմ Էջը, բայց կարծում եմ մենք կրկին կհանդիպենք, այնպես որ ի՞նչ հաջորդ հանդիպում։